Սիրելի հայրենակիցներ, պիտի խնդրեմ ես կենտրոնական հատվածը դատարկ չթողնենք, որովհետև ընդհանուր տեսարանի համար շատ գեղեցիկ է լինում, երբ որ զգացում է, թե քանի հազար մարդ է այստեղ ու քանի հազար մարդ է սատարում առհասարակ Հայաստան դաշինքին։ Ետ բերեմ է առավոտը, մենք գիտենք ինչպես հաղթել Երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել Ետ կգա երջանկությունը, մենք գիտենք ինչպես կերպել Իսկական ապագան, իրական վաղվաղ օրը Միասին թող որ կան, հաստատել կարևորը Իսկական ապագան, իմ ու քո ձեռքերում է Ուժը մեր անսահման, մեր սրտի զարկերում է Կյանքը պատտվող անիվ է, հաղթանակը գանոր է Սիրելի հայրենակիցներ, նորից խնդրում եմ դեպի կենտրոնական հատված առաջացեք, կամերաների դիմացի հատվածը խնդրում եմ լրացրեք, որովհետև այստեղից ես վերջը չեմ տեսնում հանրահավաքի ու շատ կարևոր է, որ բոլորը տեսնեն, որ Հայաստան դաշինքի հանրահավաքին էրեբունցիները բազմահազարանոց ներկայություն են ունեցել։ Խնդրում եմ առաջացեք կամերաների այս դիմացի հատվածը ընդհանուր լրացնենք։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստան դաշինքի քաղաքական ղեկավարությունը ժամանեց, խնդրում եմ ողջունենք Հայաստան, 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 Հայաստան Հայաստան Ողջունենք Ռոբերտ Քոչարյան, Վահե Հակոբյան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան Նորից կարող ենք բարի լույս իրար մաղթել
Բերեմ մեր առավոտը, մենք գիտենք ինչպես հաղթել Երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել Ետ կգա երջանկությունը, մենք գիտենք ինչպես Ինչ եք առելու Իսկական ապագա Իրական վաղվա օրը Միասին թող որ կա Հաստատ Դեպի ուժեղ Հայաստան Դեպի իմ ու քո ձեռքերում է Ուժը մեր անսահման Մեր սրտի սարքերում է Կյանքը պատատվող անիվ է Հաղթանակը գա նոր է Ողջույն սիրելի հայրենակիցներ Ողջույն սիրելի երեբունցիներ Այսօր Հայաստան դաշինքի քարոզարշավի օրն է եւ Հայաստան դաշինքը շարունակում է իր հաղթական արշավը Երևանում Սիրելի հայրենակիցներ Երբ մայիսի 9-ին Ազատության հրապարակում մենք մեկնարկը տվեցինք Հայաստան դաշինքի հաղթական ընթացքի, նախագահ Քոչարյանը սկսեց մի հետ հաշվարկ, որը ամեն օր մեզ հույս է տալիս, որ այս մղձավանջին մնացել են հաշված օրեր եւ որ շատ շուտով ամեն ինչ լավ է լինելու։ Երբ սկսվեց հետ հաշվարկը, այս շարիկին մնացել էր 42 օր։ Այսօր արձանագրում ենք, որ արժանապատիվ խաղաղությանը, հզոր տնտեսությանը, ներազգային համերաշխությանը մնացել է 9 օր։ Եկեք նորից, հենց հիմա, հենց այստեղ պայմանավորվենք, որ ամսի 20-ին ում եք ընտրելու Հայաստան! Հայաստան! Խոսքը սիրո փոխանցում է Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու Դավիթ Սետրակյանին։ Ողջունում եմ ձեզ, սիրելի երեբունցիներ և նուբարաշենցիներ։ Պարոն նախագահ, հարգելի թիմակիցներ, սիրով ենք ձեզ ողջունում Էրեբունի և Նուբարաշեն համայնքի բնակիչների հետ հանդիպմանը այս գեղեցիկ միջավայրում։ Վստահ եմ, որ արդեն տեսաք, թե ինչ դրական էներգետիկա կա այս հանրահավաքին, ինչը ուղիղ վկայությունն է նրա մասին, որ Հայաստան դաշինքը այստեղ վայելում է, այստեղ ունի ծանրակշիռ աջակցություն։ Պարոն նախագահ, մինչև ձեր խոսքը ասելը կուզենայի տեղեկացնել ձեզ, որ մեր քաղաքական թիմը ամեն օր առնչվելով ժողովրդի հետ ավելի ու ավելի է համոզվում, որ դուք այս երկու վարչական շրջաններում վայելում եք ժողովրդի ծանրակշիռ մեծամասնության վստահությունը։ Մենք ամեն օր տեղեկություններ ենք ստանում և վստահ ենք, որ նույն պատկերն է ամբողջ Հայաստանում։ Մարդիկ ձեզ վստահում են, մարդիկ ձեզ հավատում են, մարդիկ իրենց ընտանիքների, իրենց երեխաների, իրենց երկրի ապագան կապում են ձեր հետ։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք բոլորս հպարտ ենք, որ մասն ենք այն ձեր գլխավորած այս խելացի և ուժեղ քաղաքական թիմի և ավելի քան համոզված ենք, որ
կրելու ենք եւ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն։ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, եթե կարելի է շարունակենք հանրահավաք։ Սիրելի հայրենակիցներ, վերջին պատերազմը, թեև մենք որպես պետություն պարտվեցինք, սակայն մեր հազարավոր եղբայրները իրենց կյանքը չխնայելով մեր ազգային արժանապատվությունը բարձր պահեցին։ Այդ հազարավոր հերոսների թվում է նաև մեր թիմի անդամ Գեգամ Նազարյանի որդին։ Խնդրում եմ խոսքը փոխանցենք իրեն եւ լսենք իրեն։ Բարև ձեզ։ Ես ափսոսում եմ, որ այստեղից բեմից ամբողջ տեսարանը չի երևում, թե ինչքան մարդ կա այստեղ, բայց մենք զգում ենք այդ ամբողջ էներգետիկան, այդ էներգետիկան զգում են նաև այնտեղ, որտեղ այս պահին պայթում են, տրաքում են այս հավաքից, այս ուժից, որ տեսնում են, եւ այս ուժը գալու է մաքրելու Հայաստանը կեղտից։ Այս էներգետիկան մեզ տալիս է մեր հզոր արքայի, Արա Գեղեցիկի կառուցած այս լիճը, որով խմելու ջուր է տվել Երևանին։ Այն բերդը, որը մենք տեսնում ենք, դա մեզ ուժ է տալու, որ այս չարիքը մենք քշենք, հանենք Հայաստանից։ Իսկ հիմա մի քիչ ավելի մենք զգոնությունը չկորցնենք, քիչ է մնացել, պետք է զգոն լինենք։ Այսօր գերագույն գլխավոր կապիտուլյանտը պարտության խորհրդանիշը անկեղծացավ։ Նա անկեղծացավ եւ ասեց, որ իր գերագույն երազանքը Հայաստանի հոգեվոր, հասարակական, քաղաքական, իրավաբանական էլիտայի ոչնչացումն է։ Այդ մարդը երազում է այդ մասին։ Հիմա հիշեցնեմ ձեզ, ելով էր երազում հայ էլիտայի ոչնչացումը։ Իհարկե, Թալիաթը, Էնվերը, Ջեմալը եւ այս տականքը իր անունը հիմա գրեց դրանց կողքին, այն մարդկանց կողքին, ովքեր երազում էին եւ 15 թվականին ցավոք իրականացրին, էլիտան ոչնչացրին, հետո ամբողջ ազգը։ Մենք թույլ չենք տալու։ Մենք այստեղ հավաքված ենք, որ թույլ չտանք։ Եթե թույլ տանք, Հայաստան չենք ունենալու, հավատացեք, եւ ես ձեզ ասում եմ, ինքը արդեն չի էլ թաքցնում, որ ուզում է վաճառել համալսարանների շենքերը, թատրոնները, կինոթատրոնները, իր երազանքը մի 2 կոպեկ փող ավել աշխատի, ոչինչ որ Հայաստանը կործանվի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ Արնախումը մի խոստովանություն եւս արեց։ Նա ասեց, որ այո, ինքը պատրաստվում է անկլավները փոխանակել։ Դա նշանակում է, որ ինքը պատրաստվում է, երազում է Տիգրանաշենը, Տավուշի մարզի կարևորագույն տարածքները հանձնել Ադրբեջանին։ Մենք իհարկե թույլ չենք տալու, իհարկե թույլ չենք տալու եւ մենք դրա համար եմ ասում, մեր զգոնությունը չպետք է կորցնենք։ Սա մեր սարդարապատն է, սա մեր կռիվն է, լինել չլինելու։ Հիշում եք, մենք այդ աշկան անլուրջ վերաբերվեցինք։ Դրա կնոջը, երբ որ Մեհրիբանին հրավիրեց Շուշի մուղամ լսելու, անլուրջ վերաբերվեցինք։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե Աստված չանի, իհարկե չի էլ անելու, բայց դրանց թողեցինք մնանք իշխանության,
հաջորդ հրավերը լինելու է մուղամ լսելու այն մեր սիրելի Երևանի սարում։ Հասկանում եք, դրանց երազանքը Հայաստանը կտոր կամ ամբողջությամբ թշնամուն հանձնելն է։ Մենք դա չպետք է թույլ տանք։ Մեր 5000 տղերքը զոհվել են, որ մենք դա թույլ չտանք, մենք լինենք ուժեղ, միասնական եւ իհարկե, տեսեք, այս մարդը, որ իր ամբողջ անցած ճանապարհը արատավորելով ամեն ինչ անցավ, մեղադրեց լրագրողներին, անվանեց աղբակույտ, աղբ, ուզում եմ ասեմ աղբը դու ես, այն որ օլիգարխները ծրարներով փողերը բերում տալիս են քեզ, դու արատավորեցիր լրագրողի պատիվը, արատավորեցիր լրագրությունը, եւ այդ ժամանակ քո դատարկ ուղեղը ինչի մասին էր մտածում։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, մեր գլխավոր խնդիրը մեր եղբայրներին, քույրերին, ովքեր հիասթափված են հասկանալի պատճառներով, ովքեր շոկի մեջ են, ովքեր ասում են էլ չեն գնա ընտրության, դրանց բոլորին մենք պետք է խնդրենք, պետք է համոզենք, պետք է սիրելով համոզենք, որ անպայման հունիսի 20-ին մասնակցեն ընտրություններին։ Գերագույն գլխավոր կապիտուլյանտի երազանքը նա է, որ քիչ թվով մարդ մասնակցի ընտրություններին եւ նա հասկանալով, որ պարտվում է իր ուշք ու միտքը նոր արյուն թափելն է, պետք է ուշադիր լինենք, դրան թույլ չտանք, բռնենք դրա ձեռքը, որ այլևս հայի արյուն չթափվի, դրա համար խնդրում եմ, մի զլացեք, ձեր հարևաններին, բարեկամներին, խնդրեք, բացատրեք, որ սա մեր սարդարապատն է, հաղթանակ մեզ բոլորիս։ Վստահաբար Հայաստան դաշինքի հաղթանակը դա Հայաստանի հաղթանակն է լինելու։ Սիրելի հայրենակիցներ, այս ազգադապ իշխանության դեմ անցնող 2-3 տարիների ընթացքում ազգային արժեքները կրող շատ անձիկ են ընդվզել։ Ընդվզել են հանուն ազգային կրթության, հանուն ազգային մշակույթի, հանուն ազգային արժեքների պահպանման եւ դեմ ապազգայնացման։ Պայքարի տարբեր հարթակներում իր հարազատ միության հետ է նաև պայքարել Դաշնակցության երիտասարդական միության անդամ եւ Հայաստան դաշինքի անդամ Քրիստինե Վարդանյանը։ Խոսքը փոխանցում եմ իրեն։ Բարև ձեզ, սիրելի երևանցիներ։ Ես ամենասովորական Հայաստանի Հանրապետության ամենասովորական քաղաքացիներից մեկն եմ։ Ես հայ ժողովրդի ամենասովորական զավակներից մեկն եմ։ Ու դրա համար գիտեմ, որ այս օրերին մեզնից շատերը ունեն լրջագույն մտահոգություններ։ Ունեն հարցեր, որոնք կարծում եմ, որ պիտի հնչեն ու ստանան պատասխաններ։ Ես այսօր առանձնացրել եմ 3 հարց, որոնց կցանկանայի անդրադառնալ, եթե թույլ տաք։ Այսօր կանգնած այս հրապարակում կամ նստած հեռուստացույցի էկրանների դիմաց մեզնից շատերը կարող են ասել, որ հոգնել ենք։ Հոգնել ենք անդադ աշխատելուց եւ տեսնելուց, թե այդ աշխատանքի արդյունքը ոնց է չեզ հոգանում ու իջիկ դառնում։ Հոգնել ենք պայքարելուց ու ստեղծելուց ու տեսնելուց, թե այդ ստեղծածը ոնց է քանդվում։ Ու այս ասելուց հետո դուք ու մենք շատ արդարացիորեն կարող ենք հարցնել այստեղ կանգնածներից. Լավ, դուք խոսք եք տալիս, որ հունիսի 20-ից հետո Հայաստանում ապրելը հեշտ է լինելու։ Խոսք եք տալիս, որ կարողանալու ենք ավելի քիչ աշխատել, բայց ավելի լավ ապրել։ Այո, վստահաբար կասեն այս ընտրություններին մասնակցողներից շատերը։ Կասեն այո ու կխոստանան, որ իջիկ են դարձնելու բոլոր վարկերը, որ զրոյացնելու են բոլոր պարտքերը, որ ջնջելու են կարմիր գծերը, կխոստանան ու ոչ մի բան այդպես էլ չեն անի։ Ոչ մի բան չեն անի, որ ձեր ու իմ կյանքը մի քիչ գոնե լավանա։ Չեն անի ու հուսախապ կանեն մեզ, դրանով ավելի շատ վնաս տալով։ Բայց այս հարթակում կանգնած մարդիկ ձեզ այդ պատասխանը չեն տա։ Ոչ ա լինելու մեր պատասխանը այս հարցին, որովհետև այստեղ կանգնածները գիտեն, որ առանց աշխատանք անհնար է։ Անհնար է առանց աշխատանք ցանկալի արդյունք ունենալ։ Միակ բանը, որ այստեղ կանգնածները կարող են ձեզ խոստանալ, դա
աշխատանքի համար պայմանների ստեղծումն է ու ձեռքի ուսուսի տված միասնական աշխատանքը, մեր աշխատանքը, մեր պայքարը, որը բերելու է մեր հաղթանակին, որը անխուսափելիորեն բերելու է մեր հաղթանակին։ Լավ, իսկ դուք կարող եք ասել, իսկ դեղատոմսը ունեք, ճանապարհը ունեք, ոնց ենք հասնելու այդ հաղթանակին։ Այո, այստեղից միանշանակ ասելու ենք մենք, դեղատոմսը կա, գիտելիքը կա, բայց ոնց որ մահամերձ վիճակում գտնվող հիվանդին հերիք չի, որ իրան բուժող բժիշկը, վիրահատող բժիշկը մենակ դեղատոմս ունենա ու գիտելիք ունենա, նենց էլ կործանման եզրին գտնվող Հայաստանին հերիք չի, որ իր ղեկավարները մենակ գիտելիք ունենան։ Ուրեմն էլ ինչա պետք։ Գիտեք, երբ ստեղծվում էր այս հանրապետությունը, հիմնադիրները ցույց տվեցին։ Ես մի ուժի ներկայացուցիչ եմ, որի անդամները տարիներ շարունակ ցույց են տվել նվիրաբերության ու անձնային զոհաբերության ամենավառ օրինակները։ Երբ այս պետության ստեղծողները, հիմնադիրները չունեին պալտո, որպիսի գնային բանակցությունների, աշխատում էին օր ու գիշեր մոմի լույսի տակ, իրենց միակ առաջ մղող ուժը դա հայրենիքի նկատմամբ ունեցած նվիրվածությունն էր։ Գիտեք, ես նաև մի ուժի ներկայացուցիչ եմ, ում անդամները տասնյակ տարիներ Հայաստանն ու հայությունը ամեն բանից վեր կարգախոսով իրենց ունեցած ամենաթանկն են տվել Հայաստանին, որպիսի ապրի հայրենիքը, կյանքն են տվել։ Ուրեմն, այս հարթակում կանգնածները, բացի գիտելիքից, ձեզ կարող են եւ այո պարտավոր են առաջարկել նվիրվածություն, անխոնջ աշխատանք, առանց ակնկալիք աշխատանք, առանց պարգևավճար աշխատանք, որպիսի վերջապես այդ եսը մեր էգոն նահանջի, որ մենքը ապրի։ Լավ, իսկ դուք այսքանից հետո կարող եք հարցնել, եթե այստեղ հեշտ չի ապրելը, շատ պիտի աշխատենք, գուցե աշխարհում ավելի լավ երկրներ կան, որտեղ հայը կարող է ապրել, որտեղ տոմս առնենք գնանք այստեղից։ Մեր պատասխանը այստեղից միանշանակ լինելու է ոչ, ոչ ու ոչ, որովհետև եթե ոչ մենք, էլ ուրիշ ով էս երկրագնդի վրա գիտի, որ օտարությունը ընդամենը ժամանակավոր լուծում է, որ միայն հզոր հայրենիքը կարա ապահովի մեր անվտանգությունը։ Գիտեք, այստեղ են ծնվել իմ ու ձեր պապերը, այստեղ են մեր ամենասիրելի վայրերը, այս երկրում են մեր ամենասիրելի մարդիկ, այստեղ են մեր գերեզմանները։ Ուրեմն մենք ստեղից գնալու տեղ ունենք։ Այո, չունենք գնալու տեղ։ Մեր միակ ճանապարհը, որը մեզ մնացել է, ուժ գտնել մեր մեջ, ոտքի կանգնել, կերտել մեր երազանքների հայրենիքը, վերջապես կերտել են հայրենիքը, որտեղից ոչ թե արտագաղթում, այլ որտեղ վերադառնում են։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, առհասարակ Հայաստան դաշինքը առանձնանում է նաև նրանով, որ իր թիմը կազմված է սկզբունքային մարդկանցով։ Մարդկանցով, որ երբեք չեն վախեցել ասել ճշմարտությունը, աշխատել են, արյուն քրտինք թափել, պայքարել, չեն շեղվել իրենց սկզբունքներից։ Խոսքը փոխանցում եմ այդ մարդկանցից մեկին, ընկեր Գեգամ Մանուկյանին։ Ողջունում եմ բոլորիդ։ Մեծարգո պարոն նախագահ, սիրելի ընկերներ, սիրելի զինակիցներ, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մեկ պա արձագանքեք։ Այստեղ կանգնած հազարավոր մեր հայրենակիցներից, ովքեր են վերջին ամիսներին փողոցից տուն չգնացել, հրապարակներից տուն չգնացել եւ պայքարել։ Ձեր ցավը տանեմ, մենք այսօր շատ ենք, 9 ամիս առաջ մենք ավելի քիչ էինք, 3 տարի առաջ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի իրավունքները պաշտպանելու ժամանակ ավելի քիչ էինք, 19 թվականին, երբ առաջին անգամ հրապարակում Դաշնակցությունը դեղին քարտ ցույց տվեց այս իշխանությանը ու ասեց դու կործանման ես տանում, դու պատերազմի ես տանում, դու փլուզման ես տանում, քիչ էինք, բայց հիմա շատ ենք, հիմա հազարներն ենք,
տասնյակ հազարներն ենք ու գնում ենք առաջ, գնում ենք դեպի հաղթանակ։ Շատերդ կհիշեք, այս ամիսներին համոտենում էին, հայ ելույթ են ունենում, ասում են պետք է կտրուկ գործողություններ։ Հիմա ձեզ ասեմ կտրուկ գործողությունը, օրը հունիսի 20, ամեն մեկը գնում է ընտրատեղամաս, տանում է իր հետ, ազգականին, հարևանին, ընկերոջը, բարեկամին եւ ամենակտրուկ քայլով հեռացնում է սրանց եւ հիմք է դնում ուժեղ Հայաստանի։ Պատրաստ եք դրան։ Իմիջիալոց ասեմ, մյուս կտրուկ գործողությունը հունիսի 21-ին է, հա։ Թույլ չենք տալու մեր հաղթանակը գողանան, որովհետև դա այս մարդկանց հաղթանակը չէ, դա մեր ժողովրդի, Հայաստանի և Արցախի հանրապետությունների հաղթանակն է։ Ավանդաբար մենք խոսք ունենք, ում է ճանապարհ կուզես գնալ։ Ամեն մեկդ հարց տվեք ձեզ։ Ճանապարհ եք ուզում գնալ վախկոտի հետ, որ մի պահ կարող է մեջքդ դատարկ թողնել, թե մինչև վերջ կողքդ կանգնողի, 5 հոգի ավել դեմդ լինի, բայց քեզ պաշտպանողի։ Ճանապարհ ես ուզում գնալ Սուտասանի, քեզ խափողի հետ, թե ճանապարհ ես ուզում գնալ քեզ հավատարիմի, խոսքի տեր մարդու հետ, ճանապարհ ես ուզում գնալ անկեղծ մարդու, հայրենիքին նվիրված մարդու, քեզ ընկերներիդ, ընտանիքիդ, երկրին նվիրված մարդու, թե ամեն րոպե հայրենիքդ ծախողի, ընտանիքի նույնիսկ վտանգի տակ դնողի, ում հետ կուզես ճանապարհ գնալ։ Պատասխանը մեկն է, ուժեղ մարդու հետ, հավատարիմ մարդու հետ։ Իդեպ, ճանապարհից խոսք որ եղավ, սրանք հենց եկան իշխանության, սկսեցին ասֆալտի մասին խոսել։ Մի պահ մտածում էի, այս հայրենադավը Ռոբերտ Քոչարյանի հետ մրցակցության մեջ միակ բանը, որ կարա անի, փորձի ավելի շատ ճանապարհ կառուցել։ Բայց հետո հասկացանք, այսօր էլ մի վառ օրինակ, այս մարդիկ ճամփա են սարքել, ոչ երկրի համար, ոչ հայրենիքի համար, ոչ գյուղի համար, ճանապարհ սարքել են փող ուտելու համար։ Այսօր հրապարակվեց մի փաստ 2019 թվականին, փոխել են օրենքներ, փոխել են կարգեր, որ կարողանան 2020-21 թվականների արդյունքում գրպանել 14 միլիոն դոլար միայն ճանապարհների վերահսկողության գործից։ Սա են այս մարդիկ։ Եվ վերջապես, ինչպես ում հետ ես ուզում գնալ ճանապարհ, մենք խոսք ունենք։ Ասում են ում հետ ես կարող գնալ հետախուզության։ Հետախուզության գնում են, երբ որ վտանգ կա։ Հետախուզության գնում են, երբ որ հայրենիքդ վտանգի մեջ է, երկիրդ վտանգի մեջ է, դու պետք է հետախուզության գնաս, որ կարողանաս քո հետագա հաղթանակները ապահովել։ Վախկոտի հետ ոչ մեկ հետախուզության չի գնա։ Հետախուզության գնում են ուժեղ մարդու հետ, կազմակերպած մարդու հետ, սուր մտքի տեր մարդու հետ, հետախուզության գնում են քաղաքական ուժի հետ, որ 130 տարի իր նվիրվածությունն է ապացուցել, հետախուզության գնում են մի կուսակցության հետ,
որ այսօր էլ իր անդամները երկիր են պահում, Հայաստանի ողնաշար Սյունիքն են պահում, հետախուզության գնում են երկու պետություն, 1918 թվականի առաջին հանրապետություն և 90-ականների Արցախի հանրապետություն կերտած մարդկանց ու քաղաքական ուժերի հետ։ Եվ վերջում, ես պարոն նախագահի համաձայնությունը չեմ ստացել, բայց շատ կարճ մի անձնական պատմություն, թե ինչու եմ ես այստեղ, ինչու են մենք այստեղ, ինչու եմ ես համոզված, որ հաղթելու ենք ու ամեն ինչ լավ է լինելու, ինչու ենք մենք համոզված, որ հաղթելու ենք ու ամեն ինչ լավ է լինելու։ 2006 թվականներ, պատգամավոր էի խորհրդարանի, առիթ եղավ Ստամբուլ պետք է գնայի միջազգային կոնֆերանսի, որոշեցի հոտ ուրիշ չեմ գնա, որոշեցի քանի որ Էրդողանն էլ կա, պաստար բարձրացնեմ ցեղասպանության թեմայով։ Դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ մենակ Հրանտ Մարգարյանին էի ասել, մեկ ասում էր չէ վերջում ասեց լավ այնպես կանես, որ գոնե շատ չծեծեն։ Պաստարը բարձրացրեցի, սկանդալ եղավ, հարց տվեցի, 2 օր հետո վերադարձա Երևան, զանգ եմ ստանում, այն ժամանակ հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը Ղազախստանում էր, իր մամուլի քարտուղար Վիկտոր Սողոմոնյանը զանգեց, ասում է նախագահան փոխանցում է, որ ապրես, չէի կասկածում։ Ռոբերտ Քոչարյանը, հայ հեղափոխական դաշնակցությունը, վերածնվող Հայաստանը, հաղթել են, հաղթող են, գիտեն հաղթանակի գինը, դրա համար հունիսի 20-ին բոլորիդ ուժերով, ողջ հայության ուժերով հաղթելու են ու այդ օրվանից մենք գնալու ենք դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, շնորհակալ եմ բոլորիցը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի ապագան կախված է իրապես ձեզնից, կունենանք Հայաստան, այդ մասին կորոշեք դուք ինքներդ, թե Հայաստանը, որի շահերը բարձր կմնան, նորից Հայաստանի հետ հաշվի կնստեն, դա կորոշեք դուք ինքներդ հունիսի 20-ին, ձեր ձայնը տալով համար 24-ին։ Խոսքը փոխանցում եմ վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ պարոն Վահե Հակոբյանին։ Բարև ուժեղ երևույթներ, ուրիշ բառ չկա ձեզ։ Այս ամենը տեսնելով ես համարում եմ, որ քարոզարշավ չեմ եկել, այլ եկել եմ մեր թիմակիցների հետ հանդիպման պարզապես։ Այդ իսկ պատճառով խոսքս ուզում եմ ուղղեմ այն մարդկանց, ովքեր հիմա նստած են իրանց տներում, ամբողջ մեր հանրապետությունով, նայում են հեռուստատույցով մեզ, հիմա սոցցանցերով եւ այլն, ու հələ տարախուսանքի մեջ են։ Իրանց համար որ առանձնատուկ տեսանելի լինի մեր իրավիճակը, ես ուզում եմ մի հատ զուգահեռ անցկացնեմ։ Նախագահից եմ սովորել, ասեմ։ Ուրեմն պատկերացրեք մի հատ մեծ ինքնաթիռ թռնում։ Մեր ամբողջ Հայաստանի բնակչությունը մեջը թռնում էր այդ ինքնաթիռը, թռնում էր 30 տարի շուրջ։ Լավ էր, վատ էր, բայց թռնում էր ստաբիլ եւ ամենակարևորը խաղաղ։ Մեկ է պատահական թե ոչ վանդակից այդ բեռնախցիկի կենթանիները որտեղ տեղափոխում են։ Բանդերլոգները դուրս են գալի վանդակից։ Բանդերլոգները գիտեք, կապիկներն են։ Այդ ես չեմ ասել, Կիպլինգն է ասել իրանց բանդերլոգ։ Հասնում են խցիկի մոտ, որտեղ օթաչուներն են, ժողովրդին մի մասին համոզում են, թե իրանք լավ օթաչուներ են ու համոզում են, որ կոտրեն դուռը եւ դուս վռնդեն այդտեղի եղած արդեն օթաչուներին։ Ու ամեն մեկը ղեկը իր կողմա քաշում, պատկերացրեք, մեկը կոճակը չգիտի ինչա սխմում է, շարժիչն են անջատում ու գցում են ի վերջո այդ ինքնաթիռը խորը պիկեի մեջ։ Եվ հաշված վարքյաններ է մնացել, որ այդ ինքնաթիռը Հայաստան անունով ոնց հասկացաք, բախվի գետնին։ Բայց
պարզվում է, որ այդ ուղևորների մեջ կա մի թիմ, որը պատրաստի անձնակազմ ունի էնել մի քանի հատ։ Եվ իր սպասարկող անձնակազմով, եւ բորտ ինժեներով, եւ ամենակարևորը օդաչուներով, որից մեկը ոչ թե հասարակ օդաչու, այլ թշնամիների համար ռուսերեն պիտի ասեմ լոջիկ իստրիբիցիլա։ Ու ով փորձ ունի պիկեներից հանելու ինքնաթիռները եւ ստաբիլիզացնելու թռիչքը։ Հիմա մեր ասածը ինչա ժողովուրդ ջան, մեզ տվեք ձեր վստահության քվեն, մենք այս ինքնաթիռը հանենք այդ պիկեից, ստաբիլիզացնենք թռիչքը եւ ուր թռնենք։ Իրար հետ դեպի ուժեղ Հայաստան։ Ես դրանից ավել բաց չունեմ ասելու, ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես սկզբում ասացի, այս անկումային ընթացքին մնացել է ընդամենը 9 օր։ 9 օր եւ մեր պետության ընթացքը դեպի նորից վեր ընթանալու։ Մեր պետությունը նորից լինելու է վստահելի գործընկեր եւ արժանապատիվ դաշնակից եւ այն դեպի ուժեղ Հայաստան տանող Հայաստան դաշինքի ղեկավարն է Արցախի առաջին եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Սիրելի ժողովուրդ, Էրեբունի եւ Նուբարաշեն համայնքի սիրելի բնակիչներ։ Այսօր ամբողջ օրը Կոտայքի մարզում հանդիպումների մեջ էինք, տարբեր բնակավայրերում։ Թվում էր, թե պետք է հոգնած գամ հասնեմ ձեր մոտ։ Ոչ թե հոգնած եմ։ Այնպիսի լիցքեր ենք ստանում մեր ժողովրդի հետ շփումներից, որ համոզվում ենք, որ ճիշտ քայլ ենք արել, որ ճիշտ ճանապարհի վրա ենք, որ ձեր ցանկությունները ճիշտ ենք ընկալել, բայց շատ չափազանց մեծ պատասխանատվության տակ ենք նաև մտնում։ Մեկ-մեկ մտածում ես, այս սրատակից ոնց ենք դուրս գալու։ Ձեզանից յուրաքանչյուրը այստեղից լավ է երևում, թե ինչքան ժողովուրդ կա։ Ձեզանից յուրաքանչյուրը, եթե բարձրանա այստեղ կաղնի եւ նայի եւ այս մարդկանց վստահության տակից ոնց եմ դուրս գալու, չափազանց ծանր պատասխանատվություն է, հավատացնում եմ ձեզ։ Բայց անելու ենք, կրելու ենք։ Սրանց ջարդելու ենք իրենց հարթակում։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանում միաժամանակ կա այսօր 3 ճգնաժամ։ Մեկը անվտանգայինն է, երկիր անվտանգ չէ, սահմանները պաշտպանված չէ, բանակը ջախջախված է, երկրորդը դա տնտեսական ճգնաժամն է, աճում է գործազրկությունը, աղքատությունը եւ արտագաղթը, եւ երրորդը ներքաղաքական ճգնաժամն է, ատելության մթնոլորտը, եւ այս ամենը արեստատին ստեղծած այսօրվա վարչախմբի աշխատանքի արդյունքն է։ Յուրաքանչյուր այդ մեկ ճգնաժամը բավարար է իշխանությունը փոխելու համար, բայց Հայաստանում կա ամբողջ փաթեթը, եւ սրանով է տարբերվում այս ընտրությունները նախորդ բոլոր ընտրություններից։ Այսպիսի վիճակ մենք երբեք չենք ունեցել։
Երբեք չեն եղել ընտրություններ, երբ անվտանգությունը լիներ մեզ համար մեկ հարց։ Ասում եք այո, Արցախի հարցը համար մեկ է, բայց անվտանգ չէինք զգում։ Երբեք չի եղել այսպիսի ատելության մտնոլորտ ներսում, այսպիսի տարանջատված, իրար դեմ հանած, սև ու սպիտակի բաժանակ հասարակություն չենք ունեցել։ Եղել են հակասություններ, եղել են դժգոհություններ, եղել են վատ բաներ, բայց այսպիսի վիճակ չենք ունեցել։ Հիմա մենք գալիս ենք մեկ նպատակով, ապահովել երկրի անվտանգությունը, շտկել բանակի այսօրվա վիճակը, պաշտպանել մեր սահմանները։ Մենք գալիս ենք հաղթահարել տնտեսական ճգնաժամը, ապահովել տնտեսական վերելք, ստեղծել աշխատատեղեր եւ վերջապես կանխել արտագաղթը երկրից։ Իդեպ, Հայաստանի անկախության ողջ ժամանակահատվածում միայն իմ նախագահության 3 տարիներն ենք մենք ունեցել ներգաղթ։ Եվ սա պետք է կրկնենք, եւ սա կարող ենք կրկնել։ Եվ վերջապես մենք գալիս ենք հանգստություն հաղորդելու ձեզ, հանգստություն բերել մեր հասարակությանը։ Մերժել սևերի ու սպիտակների գաղափարը, մերժել Ղարաբաղցիների, հայաստանցիների իրար դեմ հանելու այդ քաղաքականությունը։ Մենք գալիս ենք ասելու, որ մենք հզոր ժողովուրդ ենք, մենք միասնական հայ ժողովուրդ ենք եւ մենք տշելու ենք, մենք իշխանությունից զրկելու ենք, մենք վերջապես ջարդելու ենք այն քաղաքական ուժին, այն մարդուն, ով հայտարարում է, որ եկել է ոչնչացնելու հայկական էլիտան եւ հոգեվորական էլիտան։ Այդպիսի ծրագրեր ունեցել են միայն 15 թվին Թուրքիայում։ Կարող եք թույլ տալ իրենց այդպիսի բան անել։ Մեկ մտածում եմ, լավ բան չեմ ասելու, բայց մտածում եմ, ոչ թե իշխելու, կառավարելու, Հայաստանում ապրելու իրավունք չունեն։ Սիրելի ժողովուրդ, ձեզանից է կախված, ինչպիսի առավոտ ենք ունենալու մենք հունիսի 21-ին։ Ձեզանից է կախված։ Հույսի հավատի առավոտ, ուրիշ տարբերակ չեմ էլ քննարկում։ Ուրեմն բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան, բոլորս միասին անենք ամեն ինչ, որ նոր հավատ եւ հույս հաղորդենք մեր ժողովրդին եւ ամեն ինչ լավ է լինելու, սիրելի ժողովուրդ։ Բոլորը բռունցքները բեր դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան, դեպի ուժեղ Հայաստան։ Ես ու դու նորից կարող ենք բարի լույս իրար մաղթել, երբ բերել մեր առավոտը, մենք գիտենք ինչպես հաղթել, երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել, երբ կգա երջանկությունը, մենք գիտենք ինչպես կերտել, իսկական ապագան, իրական վաղվա օրը, միասին թող որ կան,
ուժեղ լինել Լավ է լինելու խոստում չէ Գործե ու գործից ավել Հայաստան Արցախ քո շունչը Մենք գիտենք ինչպես պահել Իսկական, ապական, իրական վաղվա օրը Հայոց սև Թող որ կան հաստատել կարևորը իսկական ապական իմ ու քո ձեռքերում է ուժը մեր անսահման մեր սրտի զակերում է Ես ընտրում եմ Հայաստանը Ես ընտրում եմ Հայաստանը Ես ընտրում եմ Հայաստանը Ընտրում եմ Հայաստանը Իսկական, ապական, իրական վաղվա օրը միասին թող որ կան հաստատել կարևորը իսկական, ապական իմ ու քո ձեռքերում է ուժը մեր անսահման մեր սրտի զակերում է իսկական, ապական Ես ու դու նորից կարող ենք բարի լույս իրար մաղթել Ետ բերել մեր առավոտը մենք գիտենք ինչպես հաղթել Երկնքի խաղաղությունը կստիպի նորից սիրել Ետ կգա երջանկությունը մենք գիտենք ինչպես կերտել Իսկական, ապական, իրական վաղվա օրը միասին թող որ կան հաստատել կարևորը իսկական, ապական իմ ու քո ձեռքերում է ուժը մեր անսահման մեր սրտի զակերում է Կյանքը պատտվող